Ռուսաստանը թիվ 1 թշնամի հրճակած ՆԱՏՕ-ականները առանձնահատուկ սիրով ու ջերմությամբ են շրջապատել Ուկրաինայի նախագահին։ Ջերմ բարևել են առանձնազրույցներից հետո ոտքի վրա զրուցել հետը։ Իսկ ագատնաժողովի ժամանակ նստեցրել են Թուրքիայի նախագահի ու Մեծ Բրիտանիայի վարչապետի մեջտեղում։ Ռուսական լրատվամիջոցների աչքից չի վրիպել Զելենսկի Էրդողան մտերմիկ զրույցը, որը վերջին օրերին շատ է քննարկվում ու քննադատվում Մոսկվայում։ ՆԱՏՕ-ականներից նեղացած է Վիլնյուս գնացել Զելենսկին։ Ուկրաինայի անդամակցության հայտը վերջին պլան գցելու պատճառով նա մի դառը հայտարարություն էր թողել Թվիթերում։ Միջազգային լրատվամիջոցները անգամ եզրակացրել էին, թե Ուկրաինայի նախագահը հնարավոր է առհասարակ հրաժարվի ՆԱՏՕ-ի գագաթնաժողովին մասնակցելուց։ Բայց Զելենսկին չի ցանկացել բաց թողնել գործընկերների երեսին մտածածն ասելու լավ առիթը։ Առավոտից նա կենտրոնակայանում է, առանձին հանդիպել է ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղարի, Ֆրանսիայի նախագահի, Նիդերլանդների վարչապետի հետ։ Լրագրողների հետ զրույցում ասել է, որ կարծում է ՆԱՏՕ-ն չի մտածում պատերազմի թեշփուլում Ուկրաինան շտաբդաշինք մտցնելու մասին, այլ ընդհակառակը դժբախտության պահին ամեն կերպ հեռու է մղում ուկրաինացիներին։ Մենք ուզում ենք բոլորի հետ հավասար լինել դաշինքի կողքին։ Ինչպես հասկանում ենք, դաշինք մտնելու հրավերք ունենանք, երբ անվտանգությունը բավարար մակարդակի վրա լինի։ Քանի չկա խաղաղություն, ՆԱՏՕ մտնելու Զելենսկիի բոլոր հույսերը օդում կմնան։ Միայն ՆԱՏՕ-ի հետ համագործակցության ուղիներ են առաջարկում դաշինքի անդամները։ Յենս Ստոլտենբերգը պարզ բացատրել է Ուկրաինայի նախագահին, որ անդամակցության հարց այս փուլում քննարկվել չի կարող։ A multi-year program of practical assistance. Մենք բազմամյա ծրագիր ենք առաջարկում, որով Ուկրաինա ՆԱՏՕ նոր համագործակցության սկիզբ է դրվում։ Կիևը կունենա անդամ երկրների հետ հավասար իրավունքներ և կմոտենա ՆԱՏՕ-ին։ Այսօր մենք հանդիպում ենք հավասարը հավասարի հետ, բայց ես ակնկալում եմ, որ մի օր կհանդիպենք որպես դաշնակիցներ։ Զելենսկիի սրտով չէ գլխավոր քարտուղարի ասածը, բայց վստահեցնում է, որ հասկանում է մտահոգությունը։ Մենք հասկանում ենք, որ այս փուլում ՆԱՏՕ-ին մեր անդամակցության մասին խոսելը վախենալի կարող է թվալ ոմանց, քանի որ ոչ ոք չի ցանկանում համաշխարհային պատերազմ։ Դա հասկանալի է և տրամաբանական։ Բայց արագ գործել է հորդորում Զելենսկին գործընկերներին, բացատրելով, որ պատերազմի մեջ ապրող իր երկրի վիճակը նրանք դժվար թե հասկանան։ Գործընկերներին որոշ բաներ բացատրելը շատ դժվար է, քանի որ մենք պատերազմի մեջ ենք։ Նրանք ուզում են մեզ օգնել և օգնում են, բայց մենք տարբեր պայմաններում ենք ապրում։ Մեզ անհրաժեշտ է գոյատևել ու դրա համար պետք է արագ գործել։ Ի դեպ, տարվա քաղաքական գլխավոր իրադարձության ժամանակ լրատվամիջոցները ֆիքսել են Մակրոնի ու Զելենսկիի կանանց մտերմիկ զրույցը։ Բրիջիթ Մակրոնից ու Այլոնա Զելենսկայայից բացի Վիլնյուսում են Էրդողանի ու Շարլ Միշելի կանայք։ Հասմիկ Սերոբյան, Արմեն Ապրեսյան, Հայլուր։